Տարիներ շարունակ գրների ամբողջ ընթացքը տեսել եք, որ գործընթացում բազմաթիվ խախտումներ են տեղի ունենում եւ երկար ժամանակ հնարավոր չէր լինում պայքարել այդ կոռուպցիոն դրսևորումների հետ, այն պարզ պատճառով, որ խիստ փոխկապակցված անձիք էին մասնակցում գնումներին, մասնարարպես առանձին գերատեսչություններ ունենալով իրենց նպատակահարմար մասնակիցներ, տնտեսվարողներ, նախնական պայմանավորվածություն էին ձեռք բերում տնտեսվարողի հետ, որ այս որակով, այս տեսակի, այս չափորոշիչներին համարժեք ապրանքներ ներկրեք, եւ մրցույթը կազմակերպվում էր հենց այդ ապրանքների որակներով, այսինքն ակնհայտ անհավասար մրցակցային պայմաններ էր ստեղծվում մյուս տնտեսվարողների համար։ Դրա հետևանքում մենք ի վերջո տնտեսության զարգացման կարևոր բաղադրիչը նաև գնումների այդ գործընթացն է։ Մենք ունեցանք այնպիսի իրավիճակ, որ գերիշխող դիրք ունեցողները աստիճանաբար ավելացան, մոնոպոլ դիրք գրավողները ավելացան։ Հիմա, եթե մենք այլևս նախապատրաստվում ենք տնտեսական հեղափոխություն իրականացնել, ինչից սկսել? Առաջին հերթին արդար մրցակցային հնարավորություն ստեղծել։ Նրանք հարկային, մաքսային օրենսդրության փոփոխություններն են, ինչպես նաև գնումների գործընթացն է։ Երբևէ գնումների գործընթացը բացարձակ արդար չի եղել որևէ երկրում, բայց չաշխատել եւ չստեղծել նոր համակարգ, որը կսպասարկի այլևս իսկապես այն մարտահրավերներին, որ այս պահին Հայաստանի Հանրապետությունը դիտարկում է տնտեսության զարգացման գլխավոր ուղղություն, մենք իրավունք չունենք։ Լսումներում ուղված են դրան։ Լսումներին իմ ելույթում մասնարարպես անդրադարձա մեկ անձից գնումների բազմաթիվ օրինակների, որ շարունակական է, այսօր էլ ցավոք սրտի դեռ շարունակվում է այդ առատավոր պրակտիկան։ Ինչպես է կատարվում, ես մատնանշեցի, որ 27 հոդվածի երկրորդ կետում հստակ տրված է, որ եթե որևէ մի մրցույթի ժամանակ անհրաժեշտություն է առաջանում մեկ աղբյուրից գնումներ ձևակերպելու, ինչ է արվում։ Սովորական մի մրցույթ են հայտարարում, արդյունքը որևէ հաղթող չի կարողանում հաղթահարել այն պայմանները, որ դրված են, իրենք հայտարարում են մեկ աղբյուրից գնման գործընթաց։ Այսինքն, նախորոք ունենալով որևէ մեկին աչքի տակ, ժողովրդի լեզվով ասած, կեղծ մրցույթ են կազմակերպում, արդյունքում այդ մեկ հետ պայմանագիր են կնքում։ Այս առատավոր պրակտիկան պետք է վերացնենք։ Ինչպես պետք է վերացնենք? Օրենսդրական փոփոխություններով։ Այսինքն, այն լղոզված ձևակերպումը, որ պահանջը արտակարգ իրավիճակ է ստեղծվել, ժամանակի խնդիր ունեն եւ այլն, սրանք պայմանական հասկացություններ են։ Պետք է հստակ ասել, որ դեպքում կարելի է մեկ անձից գնումներ կատարել, եւ դա միջազգային պրակտիկայում շատ ընդունված ընթացակարգեր ունեն, եւ մենք պետք է գնանք այդ ճանապարհով։ Այսինքն, օրենքը պետք է լիարժեք փակի այդ ճանապարհները։ Մենք ունենք նման հնարավորություն եւ այդ ուղղությամբ պետք է աշխատանք կատարենք։ Դուք շատ ճիշտ հարց եք տալիս, հենց դրա մասին է այս լսումները, որ հին ընթացակարգերով, հին օրենսդրությամբ նոր մրցակցային փիլիսոփայություն չեն կարող ապահովել։ Պետք է փոխել ամբողջ մոտեցումները, որովհետև այն, ինչ որ դրված է այս գնումների գործընթացի մեջ, այս գնումների մեր օրակարգում, տարիներ շարունակ, որ մենք գնումների մասին այս օրենքով ենք առաջնորդվել, սա մեզ լավ տեղ չի տալիս։ Այսինքն, թողել նույնը մեկ ընդդիմադիրներ նման լավ խոսք ունեն, չէ՞, մեն 5 կոստյումով նոր գործողություն կամ միակը փոքր, միակը մեծ, անիվների մեծ ու փոքր հնարավոր չի լսել անիվներից մեկը։ Չի կարելի տնտեսական մրցակցության ազատ հնարավորություն ապահովել, երբ որ գնումների գործընթացը հնարավորություն է տալիս անընդհատ տանել մեկ ուղությամբ, անընդհատ տանել նախընտրելի գործարարների ուղությամբ։ Ես կողմ եմ, որ հենց առաջի օրվանից պետք է դա նախաձեռնել, եւ ինչքան շուտ մենք դա անենք, այնքան հնարավորություն կտանք այն մեր ասած ստարտափերի արդյունքում ձևավորվող նոր մրցակցային, նոր տնտեսվարողներ։ Ի վերջո, եթե մենք տեղական արտադրողին չենք պաշտպանում
նույն գնումների գործընթացով։ Եթե մենք չենք կարողանում ստարտափերին հնարավորություն տալ, որպեսզի կարողանան մասնակցել, որտեղ չափորոշիչները այնպես են դրած, որ որևէ մեկ նոր ստեղծող ձեռնարկություն ի վիճակի չի մրցույթի մասնակցել, գիտեք, որ չափորոշիչների մեջ էլ գտնվում նաև փորձ ունենալը, նմանատիպ ծառայություններ մատուցած լինելը, պատմությունը եւ այլն։ Բայց նոր ստեղծված կազմակերպությունը որտեղից պետք է ունենա այդ հնարավորությունը։ Հետեւաբար ես առաջարկեցի, որ այն մանր գնումները, որոնք կոնկրետ կրթության գրումների պատասխանատուներ ներկայացնում, որոնք թիվը մեծ չի, շահույթը մեծ չի, գոնե այդ դաշտը այդ հնարավորություն տալ ստարտափերին, ոչ թե ամենտեղ խոշորները կլանեն եւ մրցակցային իրենց առավելությունը նաեւ փոքր ընկերություններին ճնշելու գործիք որպես ծառայություն։ Ամբողջական փաթեթը պետք է փոփոխել, գրումների մասին օրենքը ամբողջովին պետք է փոխել, որովհետեւ եթե մենք շարունակենք այս օրենսդրությամբ շարժվել, վստահ եք, որ որևէ նոր բան չեն կարողանալ եւ խաթարենք մրցակցային հնարավորությունները եւ այն սպասելիքները, որ տնտեսության զարգացման հետ կապված մենք ձևավորել ենք, մենք հոդս կցնեն, որովհետեւ հնարավոր չի սխալ օրենքներով ճիշտ գործողություն իրականացնել։ Ես առաջարկում եմ, որ հնարավորինս մատչելին են ձգտում, բայց մատչելին միշտ չի, որ որակա։ Այս բարակային այդ ռիսկը ո՞նց են կարգավորվելու, երբ որ ասենք առաջարկում է օրինակի համար ձեռնոցների օրինակը բերվեց բժշկական 15 դրամի փող, 15 դրամանոց ձեռնոց, եթե ոչ թե 7 դրամանոց, բայց շատ ավելի լավ ծառայիրա, քան 7 դրամանոց։ Այստեղ ո՞նց է օրենքը կարգավորելու այն ռիսկը, որ չառաջարկի թանկը եւ անորակը, այլ առաջարկի թանկը օրինակ, բայց որակովը եւ գնան դրան, որ արդյունքը լինի իսկապես գոհ։ Հեսա ես շատ կարևորեցի միջին գնի հասկացումը։ Սա ինչ է նշանակում։ Տարը շարունակ եւ այս մեջ շարունակ երբը։ Այսինքն ցածր գին առաջարկող ընկերությունը շահում է մրցույթը եւ չի կարողանում ապահովել մրցույթի պայմանները։ Հետևաբար ես առաջարկում եմ ընդունել միջին գինը հաղթող գին։ Այսինքն եթե որևէ ապրանքի կամ ծառայության համար մեկ առաջարկել է 1 դոլար, մյուս առաջարկել է 10 դոլար, 5 դոլարի մոտ առաջարկող գինը պետք է հաղթող ճանաչվի, այսինքն միջին գինը 1 եւ 10-ի 5-ը դե։ Եթե երրորդ առաջարկել 4 դոլար, 4 դոլար առաջարկող պետք է հաղթի կամ 6 դոլար առաջարկողը, որովհետեւ դա է ողջամիտը։ Ավելի ցածր միշտ առաջարկում են մեկ մտայնությամբ ամեն դեպքում գումար ներգրավել, մրցույթը շահել, հետո մտածեն, թե ինչպես դա սպասարկեն, եւ դա ձախողումների է տանում։ Իսկ եթե վերցնեն միջին գինը եւ նաեւ պայմանական ասած նույն կառավարությունը, երբ որ որևէ նման գործընթաց է կազմակերպում, պետք է ունենա ողջամիտ գին, այդ գնին մոտ պետք է, այսինքն այդ գնի կես գնով ինչպես կարող են այդ գործընթացը իրականացնել։ Այսպես որ ընդհանրացնենք, դες համար պստեն ամենաառաջնահերթ ու պահանջող խնդիրներից մեկը այն է, որ հնարավորություն տրվի նաև նորաստեղծ ընկերություններին, հա, դա շատ կարևոր է, որ ստարտափերը նորաստեղծ, այո, առաջնային նորաստեղծ ընկերություններին տալ հնարավորություն մասնակցելու գնումների գործընթացին, որպեսզի այս փոքր ձեռնարկությունը դառնա միջին ձեռնարկություն։ Երաշխավորված վաճառքը, իրացումը շատ կարևոր է արտադրողի համար կամ նոր սկսողի համար, սկսնակի համար։ Երկրորդը՝ տեղական արտադրողին պաշտպանելու հնարավորություն կան։ Այսինքն եթե նույն ապրանքատեսակ արտադրում է Հայաստանի Հանրապետությունում եւ դրա ավելի վատորակ, ասենք, այլ երկրից պետք է ներկրվի եւ մրցույթում դա հաղթի, դա արդարացի չի տեղական արտադրողի կողմից։ Օրինակներ ասել եք, որ ավելի մարզ, օրինակ ինչ օրինակներ։ Բազմաթիվ օրինակներ կան, մեզ դիմել են կոնկրետ գործարարներ, որոնք տեղում արտադրում են կաթսաներ։ Մենք կենցաղում կաստրուլիա բառն ենք օգտագործում։ Այդ կաթսաները բանակին առաջարկվել էր մեկ գնով, որը չէր կարողացել հաղթող ճանաչվել, հաղթել էր միջնորդ կազմակերպություն, որը հետագայում գնել էր այդ արտադրողը։ Բայց այն թանկ էր, չէ՞, տեղական արտադրությունը թանկ էր։ Տեսեք, տեղական արտադրողը առաջարկել է պայմանական ասած 10,000 դրամ, կարտվել չի կայացել մրցույթը, որից հետո մասնակցել է միջնորդ կազմակերպություն, որը, ասենք, 9999-ով հաղթել է եւ գնացել է արտադրողի մոտ 8000 առաջարկելով նրա, որ 8000 դրամը ձեզից գնեմ, տանեմ, հանձնեմ, եթե չեք ուզում ասել, մենք դրսից կներկրենք եւ ավելի մատչելի գնով կարող ենք հանձնել։ Ստիպված է արտադրողը ինքնարժեքով տվել էր զուտ մի բանի համար, որ ինքը կարողանա իր աշխատակիցներին աշխատավարձ վճարել, հարկեր վճարել, գիտեք, որ դա բավականին դժվար է, եթե դու չկարողանաս իրացնել ապրանքդ, աշխատակիցների աշխատավարձ վճարելու խնդիր կունենաս, սնանկության կգնաս եւ այլն։ Այս իմաստով մենք պետք է գտնենք այն գործիքան կազմը, որով տեղական արտադրող պետք է պաշտպանված լինի, գոնե այլ հավասար պայմաններում։ Փոփոխությունները դա ենթադրում օրենսդրական։ Որ շատ լուրջ փոփոխություններ առաջացնում, որտեղ տեսեք, ամբողջովին հիմքը պետք է փոխել։ Ընթացակարգը, չափորոշիչները,
որոշակի տեսեք, այդտեղ հաղթողների մեծ մասը միջնորդներ են։ Այսինքն որևէ դեպքում հաշվի չի առնում, որ այս ընկերությունը ձևական վարձակալությամբ տեխնիկա է վարձակալում, որպեսզի մրցույթի մասնակցի։ Մյուս ընկերությունը, որ սեփականություն ունի այդ տեխնիկան, նա պարտվում է, հաղթում է այս մեկը, որը ընդհանրապես վարձակալությամբ վերցրել է, որպեսզի ընդհանրապես մրցույթին մասնակցի, որից հետո այդ առողջինչ է լինելու այդ պայմանագիրը։ Այսինքն սա հաղթում է, եւ այն իսկական ընկերությունը դուրս է մնում, կայացած ընկերությունները այլևս չեն կարողանում Հայաստանի Հանրապետությունում գործ գտնել։ Աղագենին շատ լավ օրենք, օրենսդրական փոփոխություններն է դուք մատնանշում։ Տեսեք, եթե մենք խիստ պարզ ձևակերպենք օրենքները, այսինքն այսպիսի բարդություններ 7 կետ են տալիս չափորոշիչների համար, եւ եթե նայում ես այդ բոլոր կետերը, ընդհանրապես մեկ նպատակ են ունեցել՝ իրենց նախընտրելի գործարարին հարմար կետ դառնալու իմաստով։ Բայց եթե մենք պարզ դնենք եւ գործընթացը, եւ չափորոշիչները, եւ մրցակցելու եւ մրցույթին մասնակցելու իրավունք ունեցող անձանց ցուցակը, մենք կարողանանք դրանք հստակ ձևակերպել, որևէ խնդիր չենք ունենալու, հավատացեք։ Եվ նաև ես որ հիմա պարտադիր պետք է մրցույթի գումարի չափով, եթե պայմանական 100 միլիոն դրամի արժեք ունի այս մրցույթը, պետք է դու այդ չափով գումար կարողանաս ցույց տալ կամ բանկային երաշխիք բերես, որպեսզի կարողանաս մրցույթի նախավորակավորման փուլին դեռ մասնակցես։ Սրանք ավելորդ եւ լրացուցիչ հոգսեր են գործարարի համար եւ թանկացնում են ծառայությունը եւ ապրանքը։ Ավելի շատ պարզ ձև կա, քո գործարքը, եթե մրցույթը հաղթում է ընկերությունը եւ պայմանագիր է կնքում գերատեսչալը, փող տարի ապահովագրի այդ մրցույթը, պայմանագիրը ապահովագրի, որ եթե չկարողանա կատարել, ապահովագրական ընկերությունը վճարի տվյալ գերատեսչությանը, կամ եթե վնասվում է գործարարը, գործարարին վճարի։ Այսինքն ամբողջ աշխարհը գնում է այս ճանապարհով ապահովագրել, ոչ թե նախորոք մարդու հնարավոր ռիսկերից ուսապելու համար ողջ միջոցները սառեցնել, դա վտանգավոր պրակտիկա է, որտեղ գործարար պատկերացեք ամիսներով չի կարող աշխատել, ծնելու հայթայթել իր միջավայրում գումարներ ներգրավել, որովհետև հենց մարսնակցի մրցույթին, եւ դրանից հետո միգուցե չհաղթի եւ 4-5 ամիս սառեցնել 100 միլիոն արով դրամներ, պետք չի դա անել, եւ կարծում եմ պետք է ուղղակի ապահովագրել գործարքը։ Պարոն Բաքրատյան, պարոն Մելիքյանը խոսում է պետության առաջին դեմքերի փաստորեն գործող օրենսդրությամբ, պետության առաջին դեմ 3 դեմքերի գնումների գործընթացը այս պահին գաղտնի է։ Պարոն Մելիքյանը խոսում է, որ հետեղափոխական Հայաստանում պիտի այս գործընթացները թափանցիկ դառնան, որով հետև իրենք էլ պիտի հաշվետու լինեն հանրության առաջ։ Դուք ինչ կարծիք ունեք այս սրա վերաբերյալ։ Դա նույնպես պետք է հստակեցվի գաղտնիության շիֆրը, դա պատահական ընտրված շիֆր չի կարող լինել, այսինքն եթե դու ցանկանում ես գաղտնիվի եւ այդպես իրականացնես գաղտնի ռեժիմով, դա հնարավոր չի, պետք է հստակ ձևակերպել, այսինքն այն տվյալները, որոնք կարող են մեր ճշտամի երկիրը օգտագործի մեր դեմ, այսինքն իմանալով, որ X ծավալի սնունդ են գնում X զորամասի համար, բնականաբար դա վտանգավոր է, որովհետև դրա հաշվով դրա կարող են հանգիստ հաշվել, քանի զինվոր կա այսինչ առաջնագծում կամ այսինչ զորամասում, եւ համարժեք գործողություններ ձեռնարկել։ Այս իմաստով իհարկե պետք է գաղտնիության որոշակի փուլեր ասնել, բայց առօրյական սովորական գնումները երբեք չի կարելի գաղտնի շիկրով տանել։ Հսկա վարչապետի ազգային ժողովի նախագահի եւ նախագահի անկախ պաշտոնյաներից անկախ գրաված դիրքից գնումների այն համակարգը, որը չի ենթադրում գաղտնիություն, այսինքն այդ թիվը ոչինչ չի տալու որևէ այլ երկրի գործակալին կամ հետախուզական ծառայություններին, դրա գաղտնիությունը ծիծաղելի եւ առողջիչ։ Օրինակ, եթե ասենք, թե ձեր ասած Բարձրաստիճան պաշտոնյանի զենքի գնում են կատարում, իհարկե դրա գաղտնիությունը ճիշտ է, որովհետեւ ինչ չի կարելի գաղտնի վարչապետի ես չլսեցի հարցը։ Ինչը հնարավոր է, ինչը, դեսեք դու մաստեր գոյնակ զենքը պետք է գաղտնի պահվի, ինչը չի կարելի գաղտնի պահել, այդ երեք անձանց վերաբերյալը։ Չէ, ասենք թե ուղևորությունների մրցույթը, որ տոնսերի գնման գործընթացի գաղտնիության իմաստը որն է, օրինակ։ Այսինքն գաղտնիության ռեժիմ պետք է ունենան, անվտանգային ռեժիմում գտնվող գործարքները, եթե դրանից պետք է հետևություն անեն այլ երկրների ծառայություններ, բնականաբար մենք փակենք, որպեսզի այդ տվյալները չունենան, բայց առօրյական եւ բոլոր երկրներում նախատեսված որոշակի ծախսային ուղղությունների գաղտնիությունը ամենևին անհրաժեշտություն չէ։ Հիմա գործող օրենսդրությամբ գաղտնիությունը տրամաբանված է թե ոչ։ Գործող օրենսդրությամբ գաղտնիությունը խիստ մեծ է եւ սահմանվածը շատ լղոզված։ Եվ մենք առաջարկում ենք, որ հստակեցվի գաղտնիության ռեժիմում գտնվող գործարքների սահմանը, այսինքն մեզանից յուրաքանչյուրն իմանա, որ այս վերաբերյալ տվյալները իհարկե գաղտնի են, եւ մենք
վստահ եմ, որ բոլորս էլ չենք ցանկանա իմանալ դրա մասին, այդ տեղեկատվությունը ի վերջո բոլորիս անվտանգության խնդիրն է լուծում։ Տեղեկատվությունը նշանակում է որոշ բաներ պիտի դուրս գան։ Անպայման, իհարկե։ Իհարկե, շատ գործընթացներ, ավելի շատ կոռուպցիոն ռիսկեր են եղել, քան թե գաղտնիության ռեժիմի անհրաժեշտություն։ Պետք է մենք բացենք իրավիճակը, մաքրենք այս կոռուպցիոն ռիսկեր պարունակող գործընթացներ, որ մնացածի դեպքում իհարկե բոլորս էլ հասկանում ենք, կան հստակ չափորոշիչներ, որի գաղտնիությունը մեր անվտանգությունն է եւ մենք էլ չենք համաձայնվում, որ դա իցույց դրվի բոլորի։ Պարոն Բարդայան, այս պահին օրենսդրական նախաձեռնություններ կան, որոնք կնպաստեն կարգավորումներին, թե դեռ նոր պետք է մշակվեն։ Մենք լսումների բուն գործընթացը հենց պայմանավորենք նոր օրենսդրական նախաձեռնություններով։ Ես արդեն 3 նախաձեռնություն իմ մոտ նշել եմ, որ վաղվարից սկսեմ աշխատել այդ նախաձեռնությունների վրա, կարծում եմ բոլոր պատգամավորներն են միանալու դրան, եւ պետք է շատ արագ գնումների գործընթացը մաքրել, հստակեցնել, պարզեցնել, որպեսզի տեսարող սուբյեկտները վստահ մտնեն դաշտ կարողանան զարգացնել իրենց ունակությունները, այլապես կստացվի մենք ստարտափը փոխենք տրամադրում, պետությունը միջոցներ է դրում, հանրային միջոցներից դրվում են, բայց արդյունքում հնարավորություն չենք տալիս, որպեսզի զարգանա տվյալ նոր ստարտափի ընկերությունը կամ նույն հայրենական արտադրողը։ Այստեղ իմաստը պետք է լինի նաև այդ կառույցներին հնարավորություն տալ զարգանալու։